Միգուցե կան յուղեր, որ դուք խորհուրդ եք տալիս ձեր հաճախորդներին։ Կան արգանի յուղ, որը որ բոլորս ենք ճանաչում, նուշի յուղ, A և E վիտամիններով հարուստ յուղերը կարող են օգտագործել, հետևել իրենց սննդակարգին, առաջինը մազերը երբ որ յուղոտ են, երբ որ չոր են, պետք է ամենաառաջինը հետևել առողջ սննդին, քանի որ սնունդը շատ է նպաստում, օգտագործեն սպիտակուցներով հարուստ սնունդ, դա օգնում է մազերի աճին։ Ռոզմարինը բոլորս այս օրերում ճանաչում ենք, բոլորը գիտեն, ռոզմարինը և օգնում է մազերի ծայրին չփշրվելուն, և մազերի աճն է վերականգնում, և մազաթափությունն է կանխում։ Պետք է քսել մազերի ծայրերին, թե գլխամաշկին։ Կախված նրանից, եթե ուզում են չորությունը կանխեն, կարող են քսել ծայրերին, եթե մազաթափության և վերականգնման համար է, կարող են նաև մազարմատից դիմակի տեսքով օգտագործել, հետո լվանալ։